Առողջություն և հարստություն, Դեկտեմբերի 26, մի վհատվեք, հարստությունն ու առողջությունն էլ կգան շուտով, իմ հարստությունը, ձեր կարիքները բավարարելու և իմ գործերը կատարելու համար, դրամը, որ շատերը հարստություն են համարում, իմ աշակերտներին չի տրվում կուտակելու կամ ցուցադրելու համար, ճամփորդեք այս աշխարում, պարզապես փնտրելով իմ կամքը և իմ գործը կատարելու միջոցները. Երբեք մի պահեք որևէ բան, որ դուք չեք գործածում։ Իմիտ առեք, այն ամենը, որ տալիս եմ ձեզ, իմը պետք է լինի, որովհետև դրանք տրված են ձեզ ըստ անհրաժեշտության գործածելու համար։ Միթե կմտածեք, որ ես գաղտնաբար գանձեր եմ դիզում, իմ գանձերը։ Դուք էլ այդպես մի վարվեք, բնավ, վստահեք ինձ։ Ապագայի համար հարստություն դիզելը նշանակում է վախենալ ու չվստահել ինձ։ Իմ մասին ունեցած ամեն մի կասկած անմիջապես հետ վանեք ձեր մտքից, ապրեք ուրախության մեջ, իմ մշտական ներկայության, ձեր ամեն մի վարկյանը դրեք իմ տրամադրության տակ, որքան էլ փոքր ու աննշան լինի գործը, կատարեք այնպես, ասես ինձնից հրաման ստանալով, անում եք ինձ համար ու իսեր ինձ, ապրեք այսպես, սիրեք այսպես, գործեք այսպես, դուք փոքրիկ ծառայությունների առաքյալներ եք։